խնդրում եմ Ինչ-որ ժամանակում Նիկոլ Փաշինյանը ընկրկելու է, դուք նման տպավորություն եք կամ կարծիք ունեք։ Ինչ-որ ժամանակ Հա, որ ասում եք եկեղեցին վեհապարը հա կպայքարի, այսպես ասած հրոսակների դեմ։ Դա ենթադրում է, որ Փաշինյանը պետք է ընկրկի, չէ՞, զիջի ինչ-որտեղ։ ուժի արչև, ժողովրդի ուժի արչև ընկրկում են բոլորը։ Ենթադրաբար վստահ եմ, որ եթե լինի դիմադրություն եւ ժողովրդի իր կամքը պարտադրի, ապա բոլորը կընկրկեն։ Պարոն Խաչատրյան, դիտարկում եք արդյոք ինչպես ներանուց բարձրացնել սրբազաններին, դիմացրեցին շենք ու ձերբակալեցին, հետո կառավարություն դիտարկում եք նույնը վեհապարի հետ կարող է լինել, արդյոք այդպիսի սցենար նախատեսում եք։ Հույս ունեմ, որ ոչ, մի տեսակ դող զգացի ձեր նկարագրած սցենարից, հույս ունեմ, որ ոչ։ Պարոն Խաչատրյան, դող չզգացիք, երբ որ 2024 թվականին մասնավորապես եկեղեցու բարձրաստիճան ներկայացուցիչը Բագրատ Ղազարյանը թողնելով տաճարը դուրս եկավ դրանից եւ քաղաքական գործունեություն սկսեց ծավալել ձեր խմբակցության Հայաստան դաշինքի անդամներ պարոն Արտուր Սարգսյանի եւ Կարնիկ Դանիելյանի մասնակցությամբ սրբազան շարժում նախաձեռնեց եւ օրեր շարունակ հիշում եք փողոցները դիքն էին մարդկանցով եւ պահանջում էին աշխարհիկ իշխանության, այսինքն Նիկոլ Փաշինյանի եւ կառավարող ուժի հրաժարականը։ Շատ է խոսում այն մասին, պարոն Խաչատրյան, որ եկեղեցին եւ պետությունը անջատ են եւ այս դեպքում եկեղեցին միջամտում է, ներեցեք, պետությունը միջամտում է եկեղեցու ներքին գործերին։ Չեք կարծում, որ առաջին քայլը այդուհանդերձ եկեղեցին է արել, խախտելով սահմանադրական համապատասխան նորման։ Ոչ, եկեղեցին եւ պետությունը անջատ են, բայց դրանից չի հետևում, որ որևէ անհատ եկեղեցական իրավունք չունի հասարակական, քաղաքական, քաղաքացիական գործունեություն ծավալել։ Բագրատ Սրբազանը այո Տավուշի թեմի առաջնորդն է, բայց Սրբազան շարժման օրերին ինքը պահպանելով արքեպիսկոպոսի կոչումը ամեն դեպքում եկեղեցական պաշտոն չէր զբաղեցնում։ Բագրատ Սրբազանը ներկայացնում էր իրեն, Բագրատ Սրբազանը եկեղեցու ներկայացուցիչը չէր եւ Սրբազան շարժում Հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու նախաձեռնած շարժումը չէր։ Այո, եկեղեցականներ մասնակցում էին, բայց դա չի նշանակում, որ դա եկեղեցին է եղել։ Կրկնում եմ, որևէ օրենք չի արգելում եկեղեցականին զբաղվել քաղաքական գործունեությամբ։ Դիտվեք առարկել, ցածելով ձեզ, երբ որ հարց հնչեց Բագրատ arczepiskopos Կարստանյանին, արդյոք ամենայն հայոց կաթողիկոսը տեղյակ է ձեր գործունեությունից, ասաց այս շարժումը նախաձեռնվել է վեհապարի գիտությամբ եւ օրհնությամբ։ Գիտության պարոն նախաձեռնվել է, որոնցուն չի նշանակում, որ եկեղեցին դարձյալ մասնակցում է քաղաքական գործընթացներին։ Այսինքն առանց կաթողիկոսի գիտության եւ օրհնության arczepiskopos ինքը տեղեկացրել է վեհապար հայրապետին եւ սկսել է այս շարժումը, ինչպես նաեւ բազմաթիվ այլ մեր հայրենակից։ Բայց կրկնում եմ, եկեղեցականի մասնակցությունը քաղաքական, քաղաքացիական որևէ գործընթացի որևէ օրենք չի խախտում։ Այդ Նիկոլ Փաշինյանի ներխուժումը եկեղեցական կյանք, դա սահմանադրության անմիջական եւ ուղղակի խախտում է։ Ես խնդրեմ մնացածներին թույլ տանք էլ հնարավորության են։ Խախտված իրավունքը վիճարկվում է միակ այցանում դատարանում։ Դուք սա համարում եք քաղաքական գործընթաց եւ եկեղեցու ներքին գործերին միջամուխ լինելու։ Անկասկած, դուք կարող եք նշել ուրիշ մի Պարոն Խաչատրյան, եթե սա պետք է անի բանավեճ, ես պատասխանեմ բանավեճ։ Եթե կարծիքս եք հայտնում, ես դες ուրիշ հարց տամ։ Կարող եք նշել արդյոք աշխարհում որևէ այլ եկեղեցի։ Պատկերացրեք Հռոմի Պապը կամ ուղղափառ պատրիարքը որևէ եկեղեցականի կարգալույծ անեն եւ դա գնար դատարան։ Նման բան չի եղել եւ դա բանականությանը եւ բարոյականությանը հակասում է։ Խաչատրյան գործող իշխանությունը վարչապետ Փաշինյանի գլխավորությամբ ասում է, որ սա ոչ թե եկեղեցու դեմ պայքար է, այլ 6 եպիսկոպոս եւ վեհապար այս պահին գտնվում են դատական նիստերի դահլիճում։ Ինչ է սա, եթե ոչ եկեղեցու դեմ պայքար։ Սա եկեղեցու դեմ պայքար է։ Իսկ եթե Նիկոլ Փաշինյանը գնում է մասնակցում է մի կռապաշտական ծեսի, որը կատարում են կարգալույծ ինչ-որ մարդիկ, դա ինչ է, եթե ոչ հարձակում եկեղեցու դեմ, եթե վեհապար հայրապետը չի հրավիրում ազգային ժողովի բացմանը, դա ինչ է, եթե ոչ եկեղեցու դեմ պայքար եւ եկեղեցի դերի նսեմացում։
Իշխանությունից ասում էին նիստը նախագահող պատգամավորը ով էր արգելել վեհապարը ասում ով էր դեմը առնելու կարող Ոչ, եկե հրավիրվում է բացմանը մասնակցության իրավունք ունի, բայց պետք է հրավեր լինի։ Հասկանում եք, պատգամավորը կարող է գնա, որը կառավարության չեն, չէ՞, բայց չես կարող դուրը ծեծես, ասես այսօր եկել եմ։ Դա նշանակում է, որ այն կողմից պետքա լինի Իմպերատիվ իրացում չի Չէ, ոչ։ Ես իրավունք ունեմ դառնալ վարչապետ, բայց չի նշանակում այսօր դուրը պետքա ծեծեմ, ասեմ եկել եմ դառնամ։ Պարոն Խաչատրյան, ինչ ակնկալիքներ ունեք այս դատարանից։ Ես հույս ունեմ, որ բանականությունը եւ պատասխանատվությունը պետության, ազգի եւ եկեղեցու հանդեպ կգերիշխեն քաղաքական պատվերին։ Պարոն Խաչատրյան, դուք հիմա փորձել եք մասնակցել դատականին։ Եթե դալիճում տեղ լինի, Չկա կարծես թե։ ուրեմն հեռակա ձեր հետ միասին արևի տակ։ Շնորհակալություն։